Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, դուք խոսում եք հանրային վստահության մասին դատավորների, երբ մենք խոսում ենք, որ տոտալ մնացական Մարտիրոսյանի մակարդակի արդարադատություն ենք տեսնում վերջին շրջանում։ Ես չգիտեմ, դա պայմանավորված է նրանով, որ ձեռով թե ձեռքով է մակագրումը գնում, բայց դա է պատկերը, պարոն Ջանգիրյան։ Հարո Արտավանյան, մի բան ասեմ կներեք, մնացական Մարտիրոսյանը իմ հարազատ եղբորն էլ է դատապարտել, այնպես դուք այդքան դժգոհ չեք կարող լինել այդ ընկերոջից, ինչքան ես, շարունակեք։ Ահա, խնդրում եմ հարց տվողի ժամանակը վերականգնել, պարոն Ջանգիրյան, խնդրում եմ, էլի հարցի ժամանակ սպասենք, վերջացնենք, հետո արձագանք։ Պարոն Ջանգիրյան, ճիշտն ասած, այդ ձեր վկայակոչած հանգամանքը չգիտեի, անկեղծորեն նմասում։ Ես գիտեի, որ օրինակ մնացական Մարտիրոսյանը Նիկոլ Փաշինյանին դատապարտողներ ու այս պայմաններում նույն ձև, այսինքն առնվազն շատ լսել եմ, որ ասում են Նիկոլ Փաշինյանին ոչ արդարացիորեն չէ դատապարտել։ Հիմա եթե չեմ սխալվում, նաև ձեր եղբոր վերաբերյալ ևս նոր Երևան եկած հանգամանքներով վերանայման վարույթներ կլինեն կամ չեն լինի, առնվազն մնացական Մարտիրոսյանի դատական ակտերի նկատմամբ ոչ վստահությամբ վերաբերվելը կարծում եմ առավելքան նորմալ է, բայց ինչն է ոչ նորմալ, որ հիմա իր կողմից դատական ակտերն են գերակայողը, գրեթե բոլոր աղմկարույց, քաղաքական կամ այլ տեսակ գործերով մենք տեսնում ենք, որ նման դատավորներն են քննում այդ միջնորդությունները։ Դուք ձեր խոսքում օրինակ բերեցիք Էլինար Վարդանյանին պատասխանելուց, որ ստեղծվում է միջդատական գործերով մասնագիտացված դատավորները, ես տեսել եմ, որ կարծես թե 18 դատավոր արդեն թեկնածուները կան, հեսա արդեն նաև կանցնեն իրենց պարտականությունների կատարման, բայց նույն օրինակ, պարոն Ջանգիրյան, այնտեղ կա դատավոր վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մհեր Արղամանյանի որդին, իդեպ հնարավոր է շատ լավ դատավոր լինի, քավլիցի, բայց առնվազն հարց առաջանում է այստեղ, որ եթե Մհեր Արղամանյանը փաստաբանական համայնքի կոմից ընդունված է գրեթե նույն ձև, ոնց Արմեն Դանիելյանը, կարելի ասել մի քիչ անուններն էլ ուզում եմ ասեմ, որ հանրությունն էլ ավելի կիրառական պատկերացնի մեր խոսակցությունը, դուք մի անգամ մի հետարքիր միտք էիք ասել, ասում էիք դատախազները նման տեմպերով կարող են վերածվել գրասենյակային կլերկների։ Այո, շատ քչեր է դա իհարկե այն ժանակ հասկացան, բայց հետարքիր դիրքորոշում էր դատախազի հսկողի, վերահսկողի, մի խոսքով նման գործառույթների մասով։ Հիմա նույն աջակցությամբ ես է կարամ ասեմ, եթե նման տեսակ անկախության արդեն իսկ դեֆիցիտով մարդիկ դառնան այդ միջդատական գործերով քննող դատավորները, իրանք է կարան վերածվեն գրասենյակային կլերկների։ Ուրեմն Մհեր Արղամանյանի տղայի անունը վկայակոչեցիք, քանի որ մենք ես վերջերս ենք այդ գրավոր փուլը, բանավոր փուլը քննությունների ավարտել, ես պետք է ասեմ, որ հազվագյուտ երիտասարդ է, ոչ միայն խելոք է, որպես իրավաբան, այլ ես 44 օրյա պատերազմի առաջի օրվանից կամավոր գնացել է, մի ամբողջ վաշտ է ղեկավարել, և պաշտպանության բանակի, հիմա չեմ հիշում, բանակի ժամանատարի թե տեղակալի տրված բնութագիրը ոչ ոք չկարողացավ առանց աչքերը թրջելու ընթերցել բարձագույն դատական խորհրդում, հերոս տղա է։ Այո, ես այն կարծիքին եմ եղել, որ եթե մենք շարունակենք, իսկ այս նոր քրեական դատական դատավարության ուղղված գրքում շարունակվում է այդ տենդենսը, որ դատախազությունը գնալով կտրվում է կոնկրետ նախաքննությունից, ինքը ավելի շատ դառնում է հետ վերահսկողական մարմին և ոչ թե կենթանի քննությանը վերահսկող, այո, դատախազությունը դառնալու է կլերկների գրասենյակ, որոնք ոչ դիակ են տեսել, ոչ կրակոցը գիտեն ինչ բանա, ոչ կրակոցի հավելյալու հետքերը գիտեն, ոչ էլ դիակային բծերը գիտեն, ոչ դեպքի վայր են գնում, ոչ վկային են տեսնելու, ոչ տուժողի։ Եթե դատախազը, մեղադրողը ապագա չի տեսնելու գործով վկային, չի տեսնելու տուժողին, միայն մեղադրյալի հարցաքննությանը կարող է ներկա լինել, այդ ի՞նչ մեղադրող է, այդ մարդը բա իր մեղադրանքի վկաներին ո՞նց է ընտրելու տանի դատարան։ Դրա համար էլ ես դեմ եմ այդ կոնցեպտին, որ չի կարելի այդպիսի, դեմ եմ եղել ես քրեական դատավարության օրենսգրքին ես խմբագրությամբ ընդունմանը, պետա իրավականի Արծվիկ Մինասյանը գոնե հիշում է, նախկին այդ նախագիծը, որ քննարկվում էր, նույն նախագիծն է,
Էական փոփոխություններ չի եղել։ 6-րդ գումարման ժամանակ ես երևի մի 2000 առաջարկություն էի արել այդ համահեղինակ իմ երիտասարդ գործընկերներին։ Բայց իհարկե դեպի կտեսնեք, որ դա պրակտիկայում լուրջ խոչընդոտների է բերելու, բերելու է քննչական կադրերի հսկայական արտահոսքի, որովհետև քննիչը որպես ինքնուրույն դատավարական լիազորությունները ոչտված անձ վերանալու է, դառնալու են բոլորը հետաքննիչներ։ Այդպիսի համակարգ ես կներեք իմ դատախազական փորձը, արդարադատությունում իմ աշխատանքի փորձը եւ այլն, ես այդպիսի համակարգ չեմ պատկերացնում, ոնց է գործելու։ Իմ կարծիքը չի փոխվել, օրենք է ընդունել եք, պարտավոր են կատարել, ինչպես նաեւ նախորդ հարցի ժամանակ հնչած ցամական դատարանի որոշումը։ Կարող եմ չհամաձայնել, բայց չեմ կարող չենթարկվել, խնդիրը դա է։ Շնորհակալ եմ։ Հարցում արձագանքից հետո կգնանք ընդմիջման, խնդրեմ արձագանք։ Ուզում եք ընդմիջման հետո, որ չէ, արձագանքը հետո վերջացնենք, որպեսզի, այո։ Պարոն Ջանգիրյան, ես ուղղակի հետևյալն եմ էլի ուզում, որ մենք բոլոր դեպքերում ֆիքսենք դատախազության հետ կապված ձեր շատ այդ ժամանակվա նաև մտահոգություններ, որպես գիտնական ես ևս հետևում էի ու որոշ հանգամանքներում համաձայնում, ուղղակի ինձ մոտ անհամաձայնության ամենամեծ բաժինը ինչումն է։ Ես չեմ կարող հավատալ նրան, որ 21-րդ դարում ԱԱԾ-ի կոմից թեկուզ արգրավված համակարգը մակագրման կարճ ժամանակահատվածում չի կարող ունենալ այլընտրանքային լուծում, այսինքն դատական դեպարտամենտը չի կարող ասի, գիտեք ինչ կա ԱԵՍ այլընտրանքային լուծումը, եւ երկրորդ տարբերակ, այդ ոնց է ստացվում, որ այդ համակարգիչները արգրավվում են ու այդ վիճակը շարունակվում է, հենց այն ժամանակ, երբ մի հատ նոր կալանքների ֆետիշացման թափ սկսվեց, իդեպ տենց էլ համընկավ պարոն Ջանգիրյանն էլ ստացվեց մեր գործընկերների կալանավորման ժամանակ, այդ մակագրման համակարգերը տենց արգրավվեցին ու մինչ օրս դա շարունակվում է։ Շատ լավ։ Եվ վերջում, քանի ժամանակ ունեմ, իմ ասած մտահոգությունը գրասենյակային կլերկների վերածվելու այս նոր դատավորների մասով նաեա, որ եթե ազդակը չլինի, որ կալանքները նաև պետք է մերժել, իսկ հիմա առնվազն համարը բոլորը բավարարվում են, հիմա նոր դատավորները այդ մենք ո՞նց ենք ազդակը տալ, որ նաև մերժեն։ Շնորհակալություն։ Տեսեք, նախ այդ մակագրման համակարգի հետ կապված մենք հիմա USAID-ի հետ, Եվրոպայի խորհրդի հետ ծեր բանակցություններ ենք վարում, որպեսզի արդարացի, արդար մակագրման համակարգներ դնենք մեր համակարգում, որտեղ այն ինչը գործել է շատ խտրական ա եղել։ Ես հիմա այդ գործի քննությունի շատ մանրամասներ չգիտեմ, բայց տեղյակ եմ, այնտեղ արդեն մի 3 դատարանով կոնկրետ այսպես կասկածյալներ դեռ չներգրաված, բայց այդպիսի վիճակներ կա, ավելին չեմ կարող ասել, որովհետև տեղյակ չեմ։ Եվ պիտի ասեմ ձեզ, առաջին արգրավելը ոչ թե քրեականը, որ դուք տենց, քանի որ ձեր գործերն ա, ձեզ դա ավելի մոտ է, առաջին արգրավել են սննկացման դատարանի այդ համակարգը մակագրման, հետո վարչական վերաքննիչի և վարչական առաջի ատյանի, հետո նոր Երևանի առաջի ատյանի և վերաքննիչ քրեականի ու նաև քաղաքացիականի, մարզերը առայժմ գործում են։ Նու ենթադրում եմ, որպես նախկին դատախազ, տեղեկությունները եղել է այդ դատարանների վերաբերյալ մակագրման, որտեղ դուք ինձանից լավ գիտեք, մարզերում այդպես ոչ կարևոր կամ ոչ շատ ծանր և հնչեղ քրեական և այլ գործեր չեն քննվում։